Արցախում կրկին ինքնաբուխ հանրահավաք էր այս անգամ պատճառն ադրբեջանցիների կողմից Ղարիի կամրջի վրա տեղակայված ապորինի անցակետում ռուս խաղաղապահների ուղեկցությամբ հայաստան տեղափոխվող յերիտասարտերին իբրև ադրբեջանի դրոշն անարգելու համար berman ենթարկելներ նրանք պահանջում էին հետ վերադարձնել յերիտասարտերին միանձինավորումներ չկայացնել անլայնված nist գումարել հราวիրելով արցախի նախկին նախագահներին քաղաքական միս ուժերին եւ նիստի հերրարցակման ուղիղ եթերապահով Նախագահ Արայք Հարությունյանը տեղեկացրեց, որ այդ հարցով անվտանգության խորհրդին ծիծեռ հրավիրել։ Մինչև ամբողջ գիշեր խորհրդարանի շենքի դիմաց հավաքված մարդիկ սպասում էին իշխանությունների որոշմանը, Արցախի հետագա ճակատագրի եւ առաչիկա քայլերի վերաբերյալ Լոսադեմեին Արցախի նախագահը հանդիպեց նրանց եւ հավաստիացրեց. առrevangված յերիտասարդներն առաչիկա օրերին կվերադարձվեն Արցախ։ Նշենք, որ Ադրբեջանը նրանց դատապարտել է 10 օրվա կալանքի դա տարանի վચ્черի կատարումից հետո տղաներին կուղարկեն հայաստան։ Լավ ծերցեն գործեցի խոսել իմ բալիկների հետ։ Ելնայ իրանցեն դա ցանց ստանամ հստակ օր որը շատ երկար չի լինել։ Միշտ կարծիք ունելով որ նա ծերցանացին եւ անձամ իրան գրուսեն այդ պաշտոնյանի ամենից օվելունը ողելու է իմ բալիկներին։ Սեփանակերտում դեսա երիաշխավորում Արցախից Հայաստան տեղափոխվող անձանց առևանգման վերաբերյալ հայտարարությունը տարածել նաև Հայաստանի արտգործնախարարությունը նշելով որ Ադրբեջանի այս քայլը 2020 թվականի նոեմբերին Եռակողմ հայտարարության Մակի արթարադատության միջազգային դատարանի իրավաբանական պարտադիր ուժ ունեցող որոշումների կոպտագույն խախտում է եւ բացահայտ հարམ་արանք միջազգային հանրության այդ թվում Մակի անվտանգության խորհրդի անդամների Աներկբայ եւ հաստիական կողերին։ Տարբեր քեղծպատրվակներով տեղի ունեցած այս միջադեպը թույլ են տալիս հիմնավոր մտավախություն ունենալ, որ Ադրբեջանը անթակույթ կերպով ծրագրում է հավաքական ծաջի ընդարկել Լեռնային Ղարաբաղի ամբողջ ժողովրդին։ Անկախ տարիքից սեռից առողջական վիճակից Լեռնային Ղարաբաղի ամբողջ բնակչությանը բոլոր հիմնարար իրավունքներից զանգվածաբար զրկելու, սովամահության ենթարկելու, դիպուկահարների կողմից քաղաքացիական անձնախավորման եւ արևանգումների միջոցով ժողովրդին ահաբեկելու նրանց այս քաղաքացականությունը իծցեցնում Ադրբեջանի ռեկավարության իրական նկարտումները ամեներբ խուսափել Լեռնային Ղարաբաղի այդ երկուսությունից եւ փոխարենը շարունակել էթնիկ զատունների իր քաղաքացիականությունը դարի առնաչող զանգվածային ոչ ժագորցության կանխարգելումը քաղաքակիրթ աշխարի կողմից ստանձնած անմիջական պարտավորությունն է։ Ինչ վերաբերում է 3 Ստեփանակերտում կայացած անվտանգության խորհրդին նիստին, ապա նախագահ Արայք հարությունյանի խոսքով Քննարկվել են նաև Արցախում ստեղծված իրավիճակը, հնարավոր զարգացումներն ու իշխանությունների անելիքները, օրօրի որ խորացող հումանիտար աղետին դիմակայելու անվտանգային խնդիրները լուծելու նպատակով։ Սակայն հավաքված ժողովուրդը ընդվզեց հայտարարել, որ հարցը պետք է գլոբալ լուծվի, այլ ոչ միայն հանապազորիա հացապահովվի։ Արցախի նախագահը հավաստիացրել է, որ քննարկվում է միայն մեկ ճանապարհ՝ Лаչինի միջանցքի բացման հարցը։ Ի թիվս այլ հարցերի արտահերտ նիստի ընթացքում քննարկվել է նաև Արցախի նախագահի հետագա աշտոնավարման հարցը։ Վերջինս նշել է, որ անդրաժեշտության դեպքում հրաժարական կտա՝ մնալով ժողովրդի կողքին։ Եթե պետք է ես հրաժարական տամ, ես կհիմսեմ նիեսի, ազատ աշխարհի զոլետիեսին փոխկարնի։ Մինչև Արցախցին փորձում է ստեղծված ցաներ իրավիճակից դուրս գալու ելքեր փնտրել Մարտահասիրական ճգնաժամ հարուցած Ադրբեջանը փորձում է Մարտահասեր խաղալ հումանիտար օգնություն ուղարկել աղդամ Ստեփանակեր ճանապարով Ճնաց նրան, որ Լեռնային Ղարաբաղում երժել են ադրբեջանական կողմից որևէ օկնություն ստանալու առաջարկները։ Ադրբեջանական ներդատվամիջոցները հայտնում են, որ Բաքվից Ստեփանակերտ Կարմիր Մահիկի Հովանու ներքո 40 տոննա ալյուրով բեռնված երկու բեռնատար ավտոմեքենա են ուղարկել, այս քայլը որակելով որպես մարդասիրական ժեստ։ Արցախի նախագահի Մամուլի քարտուղար Լուսինե Ավանեսյանը նշել է. Արցախյան կողմի հետ տվյալ հարցով որևէ պայմանավորվածություն չի եղել։ Այդ քայլն ուղված է խնդիրները խորացնելուն եւ ոչ լ Ադրբեջանի իշխանություններն իրոքետակրկրված են Արցախի ժողովրդի ցանրագույն հումանիտար աղետի վերացման փոցեգ հասպանության կասեցմամբ, ապա պետք է ոչ թե կեղծ մարդասիրություն խաղան, այլ պարզապես ճարկել են Լաչինի միջանցքով Արցախի մատակարարումների վերականգնման Ինչպես նախատեսված է 2020 թվականի նոեմբերի 9-ին Եռակողմ հայտարարությամբ եւ արդարադատության միջազգային դատարանի հրամաններով Արցախում ծտեղծված իրավիճակով պայմանավորված Շարլ Միշելը եւ Կանադայի արտգործնախարարը քննարկել են Լեռնային Ղարաբաղի հակամարտության Կառավարման նոխվաց քայլերը Արցախի եւ արցախցիների մասին մտահոգությունը հայտնել նաեւ Փարիզի քաղաքապետ Աննի Դալգոն նշելով օգոստոսի 30-ին Կայցելի-Լաչինի միջանցքի նշան Արցախի հետ համերաշխության։ Այսը կազմակերպվել է Ֆրանսիայի հայկական կազմակերպությունների համակարգող խորհրդի կողմից։ Իսկ Ֆրանսիայի նախագահ Մակրոնը մտադիր է այս շփատ բանակցություններ վարել Հայաստանի եւ Ադրբեջանի ղեկավարների հետ եւ հանդես կգա Լեռնեին Ղարաբաղում ստեղծված իրավիճակը կարգավորելու վերաբերյալ դիվանագիտական միջազգային նախաձեռնությամբ։ Լուսինե Գրիգորյան Ֆրինյոս ազատլուրեր